Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի պատգամավորներ, կառավարության առաջարկությամբ հուլիսի 11-ին գումարված արտահերթ նստաշրջանի օրակարգում առաջարկում ենք ներառել 13 հարց, որից 11-ը օրենսդրական նախաձեռնություններ են, 2-ը կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի անդամի ընտրության հարցեր։ Կից ներկայացնում հրատապության հիմնավորումները։ Կառավարության կառուցվածքի և գործնեության մասին օրենքում լրացում կատարելու մասին օրենքի նախագծի անհրաժեշտությունը պայմանավորված է ներդրումային ծրագրերը հնարավորինս շուտ հավանության արժանացնելու հանգամանքով, Հայաստանի Հանրապետության քրեա կատարողական օրենսգրքում լրացումներ և փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագծի հրատապությունը պայմանավորված է այն հանգամանքով, որ քրեա կատարողական հիմնարկի բժշկական ստորաբաժանում դատապարտյալին առանձնացված հատվածում պահելու դրույթը ուժի մեջ է մտնում բժշկական ստորաբաժանումներ ստեղծելուց և շահագործման հանձնելուց հետո, սակայն ոչ ուշքան 2024 թվականի հուլիսի 1-ը նախագծով իթիվս այլ փոփոխությունների երկարաձգվում է նշված ժամկետը, զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին և հարակից օրենքների նախագծերի փաթեթով հստակեցվում են նույն զորամասում եղբայրների ծառայության կազմակերպման, նախարարության կողմից սահմանված պայմաններում և վայրում զինվորական ծառայություն անցնելու պայմանագիր կնքած քաղաքացիների նկատմամբ օրենքով սահմանված հետևանքների կիրառման պայմանները, հստակեցվում են պայմանագրային զինվորական ծառայությունից արձակված և չօգտագործված արձակուրդի օրեր ունեցող ու դրանց համար հատուցում չստացած կամ մասնակի ստացած նախկին զինծառայողների կողմից հատուցումը հաշվարկելու նպատակով ներկայացված դիմումներով վարչարարության իրականացման հետ կապված հարաբերությունները և այլ կարգավորումներ։ Գեոդեզիական և քարտեզագրական գործնեության մասին օրենքում լրացումներ կատարելու մասին և հարակից օրենքների նախագծերի փաթեթի հրատապությունը պայմանավորված է այն հանգամանքով, որ փոփոխություններով սահմանվող ինժեներական գեոդեզիա գործնեության տեսակի համար կսահմանվի լիազորող նորմ համապատասխան ներդրի ձևի լիցենզավորման և որակավորման կարգերում համապատասխան փոփոխությունների լրացում կատարելու մասին կառավարության որոշում ընդունելու համար, որը խիստ հրատապ է, հաշվի առնելով, որ քաղաքաշինության բնագավառի լիցենզիաների ձևերի լիցենզավորման և որակավորման կարգերում համապատասխան փոփոխություններ և դիմումներ կատարելու մասին կառավարության որոշման նախագծերն ընդունելու համար լիազորող նորմով սահմանված ժամկետը 23 թվականի դեկտեմբերի 17-ն էր և լրացել է Հայաստանի Հանրապետության և Ասիական Զարգացման Բանկի միջև Հայաստան-Վրաստան սահմանային տարածաշրջանային ճանապարհի M6 Վանաձոր-Բագրատաշեն բարելավման ծրագիր վարկի փակման ժամկետի երկրորդ երկարաձգում և վարկային միջոցների վերաբաշխում նամակ համաձայնագիրը վավերացնելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագծով վարկի փակման ժամկետը նախատեսվում է երկարաձգել մինչև 24 թվականի օգոստոսի 31-ը։ Ազգային անվտանգության ծառայության մարմիններում ծառայության մասին օրենքում լրացում կատարելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագծով նախատեսվում է ազգային անվտանգության մարմիններում թափուր պաշտոն առաջանալու դեպքում ծառայությունը շարունակելու հիմք նախատեսել 23 թվականի սեպտեմբերի 19-ի դրությամբ Լեռնային Ղարաբաղի ազգային անվտանգության ծառայությունում պաշտոն զբաղեցած անձանց համար, հաշվի առնելով վերջիններից ծառայության ժամանակահատվածը զբաղեցած պաշտոնը և կոչումը, ինչպես նաև օրենքի գործնեությունը տարածել մինչև 25 թվականի հուլիսի 1-ը ծառայությունը շարունակելու համար պաշտոնի նշանակվող անձանց վրա։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության ժամանակ զինծառայողների կյանքին կամ առողջությանը պատճառված վնասների հատուցման մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին օրենքի նախագծով կարգավորվում են մարտական գործողությունների հետևանքով զինծառայողների առողջությանը պատճառված վնասների հատուցման հետ կապված հարաբերությունները, մասնավորապես սահմանվում է, որ հիմնադրամի շահառու ճանաչված զինծառայողը հաշմանդամության խմբի փոփոխության դեպքում հիմնադրամը հատուցման գումարները շարունակում է վճարել նախկին չափով մինչև 20-ամյա ժամկետը լրանալը, հանվում է հատուցման հիմք հանդիսացող մարտական գործողությունների հետևանքով ստացած վնասվածքի պատճառով զինծառայողի զոհվելու 5 տարվա ժամկետային սահմանափակումը, հաշվի առնելով սահմանադրական դատարանի համապատասխան որոշումը, և մարդու վերարտադրողական առողջության և վերարտադրողական իրավունքների մասին օրենքում լրացումներ և փոփոխություններ կատարելու մասին օրենքի և հարակից օրենքների ընդունման արդյունքում ակնկալվում է հստակեցնել 16 տարեկանը լրացած երեխաների հղիության արհեստական ընդհատման հետ կապված իրավունքները, բարելավել հղիության արհեստական ընդհատման մատչելիությունը, կանոնակարգել փոխնակ մորը ներկայացվող պահանջները և նրանց ծառայություններից օգտվելու հետ կապված իրավունքները։ Թերևս այսքանը, եթե հարցեր լինեն, մնացածին սիրով հարցերի միջոցով կպատասխանեմ։